Փաշինյանը հայտարարեց, որ ապրիլի 1-ից թոշակները կբարձրանան մինչև 10,000 դրամով։ Ի՞նչ է կարծում, դա ինչ որ կապ ունի գալիք ընտրությունների։ Դե եթե թոշակները, մենք հունվարին լսեցինք, որ թոշակների բարձրացում չի լինելու, որովհետև չկա այդ հնարավորությունը, չի նախատեսված, որտեղից հայտնվեց այդ գումարը։ Եվ հիմա մտածել, որ այս նախընտրական փուլում թոշակների բարձրացումը, չեմ կարծում, ես ինքս թոշակառու եմ, բայց ես չեմ կարծում, որ դա լուծում է մեր խնդիրները։ Դա խնդիրների լուծում չի։ Մենք հիմա չենք ստանում այնքան թոշակ, որ կարողանանք այդ մինիմալ զամբյուղը ապահովել։ Ա մինչև էդ ախր ասում էր, այդ 10,000-ը տան թոշակառուն ինչ անի։ Տենց էր ասում։ Բա լավ, հենց իմանանք թոշակառուն էնպիսի մի մարդ ա, 10 դրամն էլ մի հատ լուսքի կառնի։ Էդ ինչ ես խոսում, դուք չեք կարողանում, այդքան բյուջե եք մխսում դրանց ձեր համար թռիչքների մեջ, չգիտեմ, աշխարհի մասշտաբով, ամեն տեղով տեղով չեք բավարարվում։ Իսկ 10,000, բա հետո ինչի տվիր։ Տվիր նրա համար, որովհետև այդ ատեն բան ա էլի, դու ասա, է։ Ընտրակաշառք։ Էդ ատեն ընտրակաշառք ա։ Իհարկե ունի։ Թող մինչև էդ հայտարարեր։ Սրանից հետո ամեն մի լավ բան տենց չակերտավոր։ Լավ բան բաների մեջ ալնել, այդ ընտրությունների հետ ձայները հավաքելու համար ա արվելու։ Առաջի տարին չի էլի, առաջի գարունը չենք ապրում։ Չգիտեմ, թոշակները բարձրանում ա 10,000 դրամ, դրա հետ միասին ամեն ինչն ա բարձրանում ու ավելի հետաքրքիր։ Թոշակառուն միշտ էլ ծախսելու տեղ կունենա, թոշակառուն ես ինչքան չի ստանում, որ ասենք ծախսելու տեղ չունենա։ Բայց ասենք այդ 10,000 դրամի բարձրացման հետ միասին նաև այսօր լյուբոյ խանութը մտնենք, ամեն ինչն էլ շատ հետաքրքիր ձևով բարձրացել է։ Տո դե թոշակն էլ իրա գլխին, էն մեկն էլ, մյուսն էլ։ Էդի մարդկան շահագործում ա, էլի ոնց որ ընդամենը այդքան բան։ Ասենք թե 65 տարեկանը թոշակը բարձրացրեց, բա 30-ից մինչև 60 տարեկանը այդ մարդիկ, որ թոշակ չեն ստանում, աշխատանք էլ չունեն, դրանք ինչով պիտի ապրեն։ Դրանք մարդ չեն հիվանդանոցից օգտվելու, դրանք մարդ չեն ստաժ ունենալու, որ կարանան թոշակ ստանան, այտենց չի, այտենց ա։ Միջին խավի մարդն էլ ա, չէ՞ մարդ։ Նախկինում ինքն ասում էր, որ 10,000 դրամով թոշակառուն ինչ կանի, ու դրանից առաջ էլ ասում էր, որ անգամ 1000 դրամով չի կարող ավելացնի թոշակառուների թոշակները։ Իսկ հիմա ապրիլից արդեն թոշակները բարձրացրել է չակերտավոր ընտրակաշառք պետական միջոցներով։ Եվ ինչ, որ թանկացրավ, եղածը խանութները լրիվ չափազանց թանկ ա։ Էն վատը քիչ էինք ստանում, էժան էր։ Կարում էինք թոշակը օրինակի համար 20,000 որ ստանում էինք, ամեն ինչը կարայինք առնեինք, բայց հիմա 40-50 է ստանում ենք, երկու բան ենք առնում, թոշակը պրծնում ա։ Էդ արդար չի, չեմ կարծում, որ արդար, էդ արդարություն չի, չէ։ Իրանք էլ պտի հրաժարվին էլի էդ բանից, որովհետև շատ աղքատ ժողովուրդ կա, թող էդ ժողովուրդը մի քիչ օգտվեն։